քննարկում եղել է մեր, գիտեք, պատգամավորների թեկնածուները վարչության անդամների հետ հանդիպում են ունենում բոլորը։ Քննարկում եղել է, որոշում չկա, որևէ որոշում այս պահին կայացված չէ, այսինքն ես պաշտոնավարում եմ, շարունակում եմ պաշտոնավարել։ Այդ քննարկումներն շատ հետաքրքիր, գուցե եւ մարդիկ կային, որոնք ցանկություն ունեին նման ու այդ հրապարակումները շատ արագ տարածեցին, այդ լուրերը շատ արագ տարածեցին կեղծ, որ ես արդեն պաշտոնանկ եմ արվել, բայց անկեղծ ասում եմ, քննարկում եղել է, որոշում դեռ չկա, դե որոշում լինելու պարագայում հրապարակում կլինի ու քանի դեռ որոշում չկա, ես մինչև վերջի պահը Շիրակի մարզպետն եմ ու շարունակում եմ աշխատել, որովհետև ես չեմ աշխատում, որովհետև պաշտոն ունեմ։ Ես պաշտոնս պահեմ, ես աշխատում եմ, որպեսզի, որովհետև պաշտոնն է տվել ինձ հնարավորություն մարզի համար լավ բան անելու։ Մինչև վերջի պահը իմ աշխատանքի շարունակելու եմ ծառայել մարզին ու փորձելու եմ յուրաքանչյուր քաղաքացու կյանքի որակը փոխել։